Բարի երեկո, բարեկամներ, Արցախի հանրայինի եթերում անցյալը ուժ է հաղորդաշարն է։ Բժշկի կոչումը աստվածատուր շնոր է, իվերուս տրված կոչում, որին նվիրյալները ծառայում են ամենայն պատասխանատվությամբ, անգամ քայքայելով սեփական առողջությունը հանուն մարդկային կյանքերի փրկության։ Եվ նվիրյալները դա անում են մեծագույն սիրով, քանզի հասկանում և գիտակցում են, որ աստված հենց իրենց է ընտրել իրականացնելու այդ դժվարագույն առաքելությունը։ Բրինամարությանը հենց թվարկածս խոսքերի լավագույն օրինակ է։ Նա հանրապետությունում ճանաչված բժիշկ էր, նվիրված էր իր ծառայությանը և ինչպես գործընկերներն են բնութագրում, նա ուժերից վեր ծանրություն էր վերցրել։ Անցնող ամսում հանրապետության առողջապահական ոլորտում նշանակալից իրադարձություններ գրանցվեցին։ Մայրաքաղաքում բացվեց կանանց կլինիկա, վերաբացվեց հանրապետական ինֆեկցիոն հիվանդանոցը։ Բուժաշխատողների վերապատրաստման առումով ևս մեծ հնարավորություններ են ընձեռվում։ Առողջապահության նողված այս անցուդարձի մեջ ուզում ենք առանձնացնել կանանց կլինիկայի բացումը։ Նորաստեղծ բուժհաստատության հետ մասնագետները մեծ հույսեր են կապում և ընդգծում, որ առողջ սերունդ ունենալու գերխնդիրը պիտի լուծվի սկսած հենց այս կլինիկայից։ Ետպատերազմյան շրջան ապրող մեր կանանց ու դեռահաս աղջիկների համար ճիշտ ժամանակին էր կլինիկայի բացումը։ Նույն կարծիքն ունի նաև Ստեփանակերտի հանրապետական ծննդատան մանկապարզ գինեկոլոգ հանրապետության վաստակավոր բժիշկ Բրինա Մարությանը։ Հետպատերազմյան շրջանում ես կասեի, որ հիվանդությունները կանանց շրջանում և դեռահասների շրջանում գնալով շատանում են։ Դրա համար Լեռնային Ղարաբաղի Հանրապետության առողջապահության համակարգում հարց ծագեց, որպեսզի վերացվեն, որոշ չափով իջեցվեն այդ հիվանդությունների ցուցանիշները։ Դրա համար մշակվեցին հատուկ ծրագրեր, ինչպես դուրս գալ այդ վիճակից, և դրա համար միտք առաջացավ, որպեսզի մենք ունենանք կանանցի կոնսուլտատիվ կենտրոն։ Այդ առումով 2001 թվականին, երբ եղել է մանկաբարձագինեկոլոգիական ծառայության և հետագա նրա բարելավման ուղիների մասին հաշվետությունը, այստեղ կոլեգայի որոշմամբ մենք ունեցել ենք երեք կարևոր հարցեր, որը վերաբերվում է կնոջ առողջական վիճակին, որովհետև դրանով է պայմանավորված նորմալ հղիությունը, նորմալ ծննդավերությունը, նորմալ հեծանդյան շրջանը և երեխաների առողջական վիճակը։ Եվ դրվեց երեք կարևոր հարց։ Մեկ հարցը դա եղավ դեռահասների սեռային դաստիարակությունը, որը համարվում է հիմնական ակունքը մայրության, որովհետև հետագայում դրանք են մայրանալու, դրանցով է պայմանավորված մեծ առողջ սերունդը։ Երկրորդը դա եղավ կոմպլեքսային պրոֆիլակտիկ քնությունների հարցը, քանի որ հիմա գնալով ավելի է շատանում նախաքաղցկեղային, քաղցկեղային հիվանդությունները, դրա համար պետք է պահպանել կնոջ վերարտադրողական օրգանների ֆունկցիան, որը գալիս է էլի դեռահասների սերնդից։ Կանադայում հայտնվեցին բարերարներ և վերջապես բացեցին այդ կանանցի կոնսուլտացիան, կամ ինչպես անվանում են կանանցի կլինիկան։ Օնտարիոյի Հայ-Կանադական Բժշկական Միության հովանավորության բացված կանանց կլինիկան նպատակ ունի զբաղվել։ Այս կլինիկան հատուկ կանանց հիվանդությանց պիտի բուժե, ոչ թե բոլոր կանանց հիվանդությանց, այլ մենք կուզենք, որ մինակ սերային ջամպով փոխադրված հիվանդություններ դաշտանի թաթարում, այսինքն գլիմաքս և չփերության բարականերուն ամենամեծ աշխատանքը բիդրվի։ Եվ գուզեմ դարձյալ ասել, որ ասիգա անվճար, բոլորին անվճար։ Женщины, тяжело переживающие те, что у них начался климакс. Женщины, тяжело переживающие отсутствие ребенка, могут получить у нас не только медицинскую, но и специализированную, квалифицированную психологическую помощь. Մենք բոլորս գիտենք, որ հին հիվանդանոցի ծննդաբերական բաժանմունքը գտնվում էր նկուղային հարկում, մութ ու խոնավ էր, չունենալով ոչ մի նորմալ պայման, և գտնվելով խոնավության մեջ հաճախ էին հիվանդանում և մայրերը, և նորացին բալիկները։ Հենց Բրինա Մարությանի պրպտուն մտքի համարության ու ջանքերի շնորհիվ կառուցվեց նոր ծննդատուն։ Նա նոր ծննդատանը աշխատեց որպես գլխավոր բժիշկ։ Բրինա Մարությանը նաև հին ու նոր սերնդի բժիշկներին կապող օղակն էր։ Բրինա Մարությանը ծնվել է 1932 թվականի հոկտեմբերի 1-ին Մարտակերտի շրջանի Լենինավան գյուղում։
Նա սովորել է Երևանի բժշկական ինստիտուտում, այնուհետև աշխատել է Ղարաբաղի մետաքսագործական գործարանին կից բժշկական կետում որպես մանկաբարձ գինեկոլոգ։ Ղեկավարել է մարզային հիվանդանոցի, այնուհետև հանրապետական ծննդատան տարբեր բաժանմունքներ։ 1973-ից 1997 թվականները հանրապետական ծննդատան գլխավոր բժիշկն է եղել։ Աշխատել է նաև որպես քաղաքային սովետի պատգամավոր։ Իսկ 2000-ից 2004 թվականները աշխատել է ՀՀ առողջապահության նախարարությունում որպես գլխավոր մանկաբարձ գինեկոլոգ, արժանացել է առողջապահության գերազանցիկի կոչմանը մի շարք հովասանագրերի ու պատվոգրերի։ Բրինամարությանի շնորվել է նաև վաստակավոր բժիշկ պատվավոր կոչումը։ Լեռնային Ղարաբաղի առողջապահության համակարգում երկար տարիների անմնացորդ նվիրվածությամբ աշխատանքի մանկաբարձագինեկոլոգիական ծառայության կայացման և զարգացման գործընթացում ակնառու անձնական ներդրումների համար ծննդյան 70 ամյա հոբելյանի և աշխատանքային գործնեության 45 ամյակի արդիվ պարգևատրել պատվավորով Լեռնային Ղարաբաղի Հանրապետության առողջապահության նախարարության գլխավոր մանկաբարձ գինեկոլոգ Բրինա Սիտրակի Մարությանին։ Այսօրվան չէր սպասում։ Չէր սպասում, երբ խախտված աշխատանքային ռեժիմով ամեն աստոր տարիներ շարունակ տնից շտապում էր ծննդատուն։ Չէր սպասում, երբ մուր մանկանճակատագրով մտախող մտնում էր վիրահատական պալատ։ Վարկյան իսկ չակնկալելով վաղվա դափնների փառքի հրճվանք։ Սակայն նախախնամության բարի կամքը անխուսափելի համարեց արժանի մարդու մեծ արման անհրաժեշտությունը։ Եվ պահը հասավ, օրը եկավ։ Ստեղծվեց միջոցառման կազմակերպման կոմիտե։ Հանդիսավոր նիստ հրավիրվեց բժշկական ուսումնարանի դահլիճում։ Հավաքվեցին կոլեգաներ, բուժաշխատողների ղեկավարներ, պարզապես մտերիմներ։ Երկակի առիթը օգտագործվեց մեծ բժշկին ասելու շնորհավոր ու շնորհակալություն։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության առողջապահության նախարարը առողջապահության համակարգի մանկաբարձագինեկոլոգիական ծառայության բոլոր մայրերի ու բոլոր մանկանցանունից խորին շնորհակալություն և երախտագիտություն հայտնել։ ԼՂՀ վարչապետը Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ազգաբնակչության առողջապահական խնդիրների լուծման մեջ ունեցած անձնական ներդրումների բազմամյա բժշկական և կազմակերպչական արգասավոր գործունեության համար պարգևատրեց ԼՂՀ կառավարության պատվոգրով։ Բրինա Սիտրակովնան այդ կարևորագույն համակարգի, կարևորագույն ծառայության հիմնադիրներից մեկն է, որը որ իր մասնագիտական ունակություններով, իր երկարատև բեղմնավոր աշխատանքային գործնեությամբ, իր հազարավոր բյուր մայրերի և մանուկների երջանկություն շնորհած այդ երախտիկի խոսքերով, հայացքներով այս ամենը վաստակել է և որպես մի հրաշալի կին սովորական, որպես մայր ընտանիքի բոլորիս համար միշտ իր ուրույն տեղը ունի։ Ծննդատունը դա այն սուրբ տաճարն է, որից սկսվում է մարդկության հիմքը, և այստեղի ամի մի նորածնեճիչը, որպես խաղաղության խորհրդանիշ, նա թևածում է Արցախ աշխարհի ամեն տան, ամեն անկյուն, ամեն տեղ, և դա պատճառ է հանդիսանում, որ համարվում է տվյալ ընտանիքի ուրախությունը, որովհետև առանց երեխայի տունդուն չէ, առանց երեխայի հոգի մռայլ է, առանց երեխայի չկա ընտանիքի երջանկություն։ Հետո նորածինները ոչ թե միայն ընտանիքի սեփականությունն են, այլ միաժամանակ գտնվում են պետության հովանավորության տակ։ Ծնողի համար միևնույնն է, թե ինչ կդառնա իր նորածինը, նա կդառնա ինժեներ, թե բժիշկ, թե բանվոր, միայն թե լինի արժանի քաղաքացին իր հայրենիքի։ Ես այդպես եմ գտնում։ 1949 թվականին ավարտելով Մարտակերտի շրջանի Մարգուշավանի միջնակարգ դպրոցը, անմիջապես ընդունվում է Երևանի բժշկական ինստիտուտ, որն էլ ավարտելուց հետո վերադառնում հայրենիք, աշխատանքի անցնելով Ղարմետաքս կոմբինատի գործարանային հիվանդանոցում։ Հենց այդ տարիներին իդեմս նրա առաջին անգամ իրականացվեց հղիների ու հիվանդ կանանց հաշվառում, դիսպանսերիզացիա։
1961 թվականին տեղափոխվեց այն ժամանակ մարզային հիվանդանոցի ծննդաբերական բաժանմունք, իսկ 1965-ին արդեն նշանակվեց պաշտի վարիչ։ 67-ից մինչև 1972 թվականը տիկին Մարությանը ղեկավարեց քաղաքային ամբուլատորիայի կանանց կոնսուլտացիան, իսկ 1972-ին արդեն նրան վստահվեց հանրապետական ծննդատան գլխավոր բժշկի պաշտոնը, որը ստեղծվեց նրա անմիջական ղեկավարությամբ և որի անփոփոխ ղեկավարն էր 25 տարի։ Հետո այդ պաշտոնը զիջեց երիտասարդներին, այնուհետև սկսեց գլխավորել մանկաբարձագինեկոլոգիական ծառայությունը որպես առողջապահության նախարարության գլխավոր մասնագետ։ Իմ մասնագիտության մանկաբարձագինեկոլոգիական օգնության հիմքում առաջի հերթին ընկած է միջին բուժ աշխատողի կատարելագործումը։ Դրա համար 1956 թվականից ես սկսել եմ դասավանդել մանկաբարձություն և գինեկոլոգիա, այնուհետև տարեստարի տարին երկու անգամ 60-ական հոգուս բաղկացած կատարել ենք վերապատրաստում, և պիտի ասեմ, բոլոր շրջաններում և մեր հանրապետական ծննդատանը համարյա թե 60-70% իմ շրջանավարտներն են, և նրանց ամեն մի լավ աշխատանքը ես ինձ տեսնելով շատ լավ եմ զգում, եթե կատարում են սխալ վատ եմ զգում, իրեն տեղին իսկույն դա շտկում ենք այդ սխալը, և իսկում են սա կարևոր մասն է համարվում։ Այժմ նույնիսկ մենք մտածել ենք հետևյալը, քանի որ մենք անցել ենք արտասահմանյան նոր արձանագրությունների, հետևապես մտածել ենք, որպեսզի ուսումնարանում բացենք մանկաբարձական կուրսեր, կրթենք այդ նոր արձանագրություններով, որպեսզի նրանք այստեղ ինչ որ նրանք ուսուցանում են, այդ նույնը տեսնեն և հանրապետական ծննդատանը և սկսած ամեն մի բուժամանկաբարձական կետերում։ Սա կարևոր խնդիր է։ Անցյալից պետք է վերցնել լավ հիշողություններ, հաղթանակներ ու հաջողություններ, և այն ամենը, ինչը մեզ չի խանգարի ներկայում առաջ ընթանալ։ Անցյալը մեր պատմությունն է ու հիշողությունը։ Տիկին Մարությանի լավատեսության լիարժեքությունը դեռ կհերիքի նրա ապագա լուսավոր գործնեությունում։ Այլ կերպ լինել չի կարող, քանզի երջանիկ մարդու ձեռքերում է գտնվում մեր մայրերի ու մանուկների երջանկությունը։ Կաշխատենք ունենալ այսպիսի մոտեցում, ինչքան հնարավորություն ես ունեմ, ինչքան էներգիա ունեմ, ինչքան պատրաստականություն ունեմ, էլի տալ իմ Արցախ աշխարհի մայրությանը։ Այսքանը բարեկամներ, անցյալ ուժեր հաղորդաշարն էր եթերում, կհանդիպենք։Ավելի քան 60 տարվա իր պատմության ընթացքում Ստեփանակերտի բժշկական ուսումնարանը թողարկել է մասնագետներ, որոնք բժշկական տարբեր ոլորտներում, հիվանդանոցներում, հոսպիտալներում, պոլիկլինիկաներում, գյուղական բուժկետներում ու նաև մարտադաշտում իրենց ծառայությունն են բերել ու բերում մեր ժողովրդին։ Եվ նրանք, ովքեր ավարտել են այս ուսումնարանը, անշուշտ չմոռացած հուշեր ունեն նրա հետ կապված։ Ուսումնարանի սաների օրը սկսվում է վաղ առավոտվանից, բայց ոչ դասասենյակներից, նստարաններից։ Ապագա բուժքույրերի, մանկաբարձների և բուժակների առօրյան սկսվում է պրակտիկաներից։ Եվ այս ուսումնարանի համար որպես բազաներ հանդիսանում են մանկական հիվանդանոցը, ծննդատունը, հանրապետական հիվանդանոցը, հանրապետական հոսպիտալը։ Ինչքան էլ թեորիապես զինվեն սովորողները, միևնույն է, պրակտիկայի ընթացքում տեսածն ու սովորածը ավելին է լինում։ Եվ իզուր չէ, որ ասում են, լավ է մեկ անգամ տեսնել, քան 10 անգամ լսել։ Իսկ այստեղ հիվանդանոցներում համատեղվում են նրանց գիտելիքները, և պարզ է դառնում, թե ինչքանով են նրանք պատրաստ, որպես ապագա մասնագետներ։ Ուսանողները օբյեկտիվորեն տեսնում են, ինչպես է ընդունվում ծննդավերությունը, ինչպես է տարվում ծնկաների խնամքը, նորածիների խնամքը, և մանկաբարձուները այստեղ ստանում են ավելի մեծ գործնական ձեռնտություն, քան թե ասենք, թե մի ուրիշ հիմնարկություններում, և դրա համար ամեն մի նորավարտ մանկաբարձուհին ազատ կարողանում է և գյուղական պայմաններում, և քաղաքում, և ամենտեղ կարողանում են աշխատել այնպես, ինչպես որ նա պետք է։ Բայց մենք ունենք մի շարք պրոբլեմներ, որոնք խանգարում են մեր ուսանողների գործնական պարապմունքները հաջող անցնելու համար։ Մենք պետք է ունենանք ուսուցման սենյակներ, անպայման պետք է լինի, որտեղ պետք է մենք պատրաստի պահենք այն բոլոր իրերը, այն բոլոր ասենք թե պրեպարատները, որոնք կարևոր են մեր ուսանողների համար։ Այն մեր ծննդատանը ազատ մենք կարող ենք պատրաստել բոլոր ասենք թե պրեպարատները, սկսած հղիության առաջին ամսից մինչև 40 շաբաթական հղիությունը,
հատուկ բանկաների մեջ պահել, ցուցադրել մեր ուսանողներին, կամ ահագին ուրուցքներ ենք հեռացնում պահել, էլի ցուցադրել մեր ուսանողներին, դրա համար շատ է ասված այդ մասին մեր մանկավարժական խորհրդում և այստեղ, որպեսզի տան հարմարավետ պայմաններ, այսինքն մեծ քանակությամբ պետք է ունենանք այդ մեծ բանկանները, որպեսզի մեջը պատրաստենք այդ պրեպարատները, և դա ավելի տեսականորեն տեսողականը ավելի զարգանում է ուսանողների մեջ, ավելի ամրապնդվում է, և նրանց գիտելիքները կլինեն ավելի ամուր։ Սակայն պրակտիկայի ընթացքում ամեն տեղ և ամեն ինչ չէ, որ հարթ է անցնում։ Ուսումնարանի նախկին սաները, որոնցից շատերը այսօր նաև ուսուցիչներ են, հիշում են, որ հիվանդանոցներում նախկինում պրակտիկանտներին տրամադրվում էին ուսումնական սենյակներ լրացուցիչ պարապմունքի, հանդերձափոխման և այլ անհրաժեշտության համար։ Նման սենյակի կարիք այսօր սովորողները շատ են զգում։ Մեր ուսուցիչներն կամ մեր բժիշկներն իրենց գիտելիքները հաղորդում են մեզ, և մենք փոխանցում են մեզ, և մենք մեր գիտելիքներից գոհ ենք, իրենց փոխանցած գիտելիքներից, և պրակտիկա մեզ համար դա կարևոր է, քանի որ մենք դրանով սովորում ենք, որպեսզի մենք դառնանք հետագա բժքույրերը։ Իսկ խնդիրներ չունեք, ամեն ինչ հարթ է անցնում, ինչի՞։ Հիմնական խնդիրների հարցն է նաև, ինչպես գիտեք, դասասենյակները։ Դասասենյակները ճիշտ է, վառարաններ դրված են, սակայն ամեն օր չէ որ վառվում են, փայտը հարցն է դժվար, կա փայտ, այո կա, բայց դեռ չեն տալիս։ Հետո պետք է ուսանողական կյանքը, ինչպես գիտենք, պետք է դա շատ լավ անցնի, սակայն ինչ ենք տեսնում, ենք ոչինչ։ Միայն չոր նստարանները կարելի ասած և երկու անգիրարած խոսք էտ այդ ճիշտ ասած։ Պետք է միջոցառումներ կազմակերպեն, որպեսզի մեր ամբողջ ուսանողական այդ առօրյան լավ անցնի և մեր բոլոր այդ մեր հիշողության մեջ վառ մնա այո ուսանողական կյանքը, այո ուսանողական տարիները։ Փոխվում են ժամանակները։ Տարեց տարի ուսումնարանում փոխվում է նաև ուսուցման դրվածքը։ Նոր ֆակուլտետներ են բացվում, կամ էլ ժամանակավորապես մի քանի տարի դադարեցվում է ընդունելությունը որևէ ֆակուլտետում։ Ну, у нас приём по специальности бывает согласован с Минздравом НКР. То есть непосредственно те специальности, которые необходимы для республики, мы согласовываем с Министерством здравоохранения, а потом уже делаем подбор кадров. В этом году был чисто фельдшерский прием. То есть прием был на фельдшерское отделение по специальности лечебное дело. За все эти годы существования училища выпущено было очень много специалистов, фельдшер-лаборантов, фельдшеры-санитары, медсестерские факультеты были, акушерские были факультеты, но в этом году чисто фельдшерский факультет. Учитывая военно-политическую обстановку в республике, фельдшер – это высококвалифицированная специальность. На сегодняшний день они более необходимые специалисты. Ձեր սովորողները ապացուցեցին այդ ամենը նաև Արցախյան գոյամարտում։ Да, за все эти годы войны наши студенты оправдали себя, не только студенты, но и выпускники. У нас очень много выпускников, как вы видели на нашей доске. Погибло наших выпускников на поле боя, наших студентов, не окончивших еще наше училище. Многие наши студенты помогали во время войны в военных госпиталях, в республиканской больнице. Погиб наш преподаватель Александр Георгиевич Арустамян. Студенты наши оправдали себя. Այսօր ուսումնարանի տնօրինությունը անհանգստացնում է ուսումնարանի և հանրակացարանի տարածքի արգելափակման հարցը և առավել հրատապ ուսումնարանի շենքի վթարային վիճակը։ Եվ դա անհիմն չէ։ Տեսնելով այս սենյակները, զարմանում ես անգամ, որ նման պայմաններում շարունակվում է ուսումնական պրոցեսը, իսկ առջևում էլ ոչ տաք ամառ է, ոչ էլ արձակուրդներ են սպասում։ Բժշկական ուսումնարանի սաների զգալի մասը Արցախի տարբեր շրջաններից են, և բնական է, որ հանրակացարանի կարիք նրանք շատ են զգում։
Բայց ինչպես մեզ ասացին, ավելի քան 15 տարի է, ինչ ուսումնական շենքի հարևանությամբ կառուցվում ու չի ավարտվում հանրակացարանի այս շենքի շինարարությունը։ Եվ ինչպես տեսնում եք, սովորողների շատ փոքր մասը ճարահատյա զբաղեցնում է շենքի առաջին հարկը։ Թոշակի հարցը կասեմ, որ շատ քիչ են տալիս, չի հերիքում։ Մենք մնում ենք վարձով, պետք է եւ վարձ տալ, եւ պետք է լույսի փողը տալ։ Եվ մեզ այդքանը չի բավարարում։ Ժամանակին չեն տալիս։ Իսկ քանի որ հանրակացարան ունի ուսումնարան, ինչու՞ եք վարձով մնում։ Որովհետեւ հանրակացարանը հարմար չէ։ Ապրելու համար այնքան էլ հարմար չէ։ Սենյակները չի հերիքում, լրիվ չկա, հայելի չկա։ Ինչ հեռանկարներ, ինչ հույս ունեք եւ հանրակացարանը եւ շենքը, երբ կավարտվեն այդ աշխատանքները։ Я надеюсь, что к весне уже у нас, вернее, к лету ремонт должен быть закончен. Я на это очень надеюсь, я верю в это. Тем более, что вот ко дню, Международному дню студентов, нам остеклили окна, как вы видите. И, пользуясь случаем, хочу выразить благодарность нашему руководству за этот подарок. Я хотела бы, пользуясь случаем, поздравить наших студентов, наших учащихся, пожелать им успеха. Знаете, безоблачного неба, беспечного студенчества, веселого, жизненного, беспечного студенчества. А тем, которые не смогли в этом году поступить, я желаю поступить на будущий год, я желаю им овладеть своей любимой специальностью и стать специалистами. Что еще? И мира, мира на нашей многострадальной земле. Մենք էլ հուսանք, որ իրոք ամեն ինչ լավ կլինի, եւ դրան ինչ որ չափով կնպաստի նաեւ մեր այս հաղորդումը Արցախի հնամենի կրթօջախներից մեկի մասին։